Պիտի խնդրեմ, որ չընդհատեք, որովհետև այսօր ինձ համար շատ կարևոր և խորհրդանշական օր է, և կարծում եմ ոչ միայն ինձ համար, այս դահլիճում և նրա սահմաններից դուրս գտնվող յուրաքանչյուր քրիստոնյայի համար։ Նախ ես խնդրում եմ նորից, ես ընդհատելու հա, չէ, ցանկություն գիտեմ, բայց որևէ կանխավ չկա, որ ոչ էլ ուղղակի, եթե հնարավոր է, հա, ոչ թե հնարավոր է, պահանջես ըստ էության։ Շատ հակիրճ, եթե հարցին վերաբերում, ժամանակային առումով էլ դատարանը չի սահմանափակում ձեզ, խնդրեմ։ Ուղղակի ըստ էության հարցի հետ կապված լսում ենք ձեզ։ Այո, շատ ինձ համար անձնապես 30 տարի շարունակ եղել է առանցքային նշանակություն ունեցող օր իմ կյանքում, իմ ընտանիքի կյանքում և վստահ եմ, որ յուրաքանչյուր քրիստոնյա մարդու կյանքում։ 9 ամիս է արդեն ես կալանավորված եմ, վերստին ասում եմ, փառք Տիրոջը այս շնորհի համար, որ ինձ տվել է, որովհետև մենք նախընտրել ենք կապանքների մեջ գտնվել Քրիստոսի համար, մեր հայրենիքի համար, քան թե իր հետ գտնվել փառքի մեջ։ Նախընտրել ենք չարչարակից լինել իր խաչին, քան թե իր հետ միասին վայելել արքայության վարձատրությունը։ Հարգելի Սրբազան, կներեք մեկ վայրկյան ես ձեզ ընդհատեմ, մեղադրյալ Մանթաշյան։ Չի կարելի, դուք ինքներդ գիտեք, ինչի եք այդ ամեն ինչը անում։ Ինչի համար եք դուք այդ ամենը անում։ Ախր չի կարելի, չէ։ Խնդիրը նրանում է, որ արգելվում է այստեղ։ Հա։ Նրանք ներկաները լրատվամիջոցներ են, ասում, արգելում է այստեղ։ Շուտով կլինի, շարունակեք։ Մի քանի օրից, մի 3 օրից ուրեմն կլրանա այն ժամանակահատվածը, որ ես 5-րդ տաղավար տոնը, Սուրբ Հարության տոնը, կանցկացնեմ իմ առանձնության մեջ, ինձ համար նախախնամության բաժին ընկած հատվածում Քրիստոսի հարության խորհրդով։ Այսօր ավագ հինգշաբթի է, բայց մինչև այդ մասին խոսելը, ես ուղղակիորեն պնդում եմ, որ այն, ինչ որ պաշտպան Խուդոյանը ներկայացրեց և մեր պաշտպանները իրենց կողմից նաև պնդեցին, որ լինի, դա տեղի ունենա, որովհետև պատվարժան դատարան, մենք այստեղ հիմնավոր իմաստով խոսում ենք բացարձակ առանցքային նշանակություն, հանրային հնչեղություն ունեցող դեպքի մասին, որը ոչ միայն այս ժամանակի մեջ է գնահատվելու, այլ նաև ապագայում է գնահատվելու, որպես յուրահատուկ դեպք, թե ինչպիսին պիտի չլինի զարգացումները այս դեպքի հետ կապված իրավական կամ արդարադատության իմաստով։ Այսօր 2000 տարի առաջ մոտավորապես մի քիչ ավելի, մի այլ դատավարություն էլ է տեղի ունեցել։ Այս օրը հենց Հիսուսի դատավարությունն է տեղի ունեցել։ Եվ ես մաղթում եմ և ուզում եմ, որ դուք որևէ կերպով պիղատոսյան մոտեցումը չունենաք այն հարցին, և ես չեմ կարծում, որ դուք կունենաք, բայց մաղթում եմ և ցանկանում եմ, որ չունենաք այն, ինչ որ նա արեց, ձեռքերը լվանալով և հարցնելով, թե ինչ է ճշմարտությունը։ Դա արեց, որովհետև իր համար իր կյանքի անձնական պաշտպանվածությունը, շահը, հարմարությունը և այլն, մեղադրողների կողմից ներկայացված այդ ամբոխի, իրավունքի մասնագետների, օրենսգետների կողմից ներկայացված ամբողջ մեղադրանքի փաթեթը, որը ըստ էության այլ բանի մասին չէր, քան ուրեմն մեղադրվում էր Հիսուս ժողովրդին մոլորեցնելու քարոզության մեջ, ինչպես նաև ահաբեկության և պետական կարգը տապալելու մեջ։ Ես դրա համար եմ ասում, որ այս նույն դատավարության արտացոլանքն է։ Մենք հովվական աստվածաբանության տիրույթում շատ կարևոր հասկացություն ունենք, որ կոչվում է Gospel in action, ավետարանը գործողության մեջ։ Ես ավելին կասեմ, այսօր ոչ թե ավետարանն է գործողության մեջ, եւ նաեւ ոչ թե ավետարանի արտացոլանքն է մեր կյանքում, այլ մեր կյանքի արտացոլանքն է ավետարանում, թող համարձակվեմ այդպես ասելու։ Այնպես ինչպես մեղադրանք կար Հիսուսի մասին, թե մոլորեցնելու, թե ահաբեկչության եւ թե պետական կարգը տապալելու, այդպես էլ մեր մասին է։ Ապատեղեկատվություն տարածելու, ասում էր չարիքը, ահաբեկչություն իրականացնելու, ասում է չգիտեմ ով, անհայտ ծագումով մարդիկ, եւ նաեւ պետական կարգը տապալելու։ Եվ սա ինչու են այս մեղադրանքները շեշտում, պատվարժան դատարան, որովհետեւ սրանք են հիմքում։ Եթե սրանք են պատճառ եղել, որ այդ այսպես կոչված գաղտնալսումները, որը մինչեւ այսօր թեպետ գլխավոր դատախազը խոստացել էր Արթուր Սարգսյանին կալանքի տանելուց, փորձաքննություն անցկացնել, մինչեւ այսօր տեղի չի ունեցել այդ գաղտնալսում կոչվածների փորձաքննությունը։ Ինչ հիմքով է եղել 9 ամիս մարդկանց պահելու, այս պարագային նաև անձնապես ինձ զրկելու, հինգերորդ տաղավար տոնը անցկացնելու իմ մենության խցում։ Ես երջանիկ եմ դրանից, ինչպես ասացին, բայց ես տրամաբանությունն եմ ուզում հասկանալ, թե ինչ հիմքով են մարդիկ, օրինակ, ասենք, զրկել մարդկանց, ինչ հիմքով։ Այն ժամանակ էլ հիմքեր չկային։ Մեղադրում էին, մեղադրում, խոսում, աղաղակում էին եւ Պիղատոս կուսակալ դատավորը հարցրեց, ասաց, ինչ հիմքով եք մեղադրում այս մարդուն։ Բայց քանի որ ճնշումը շատ էր պետական իշխանության կողմից այդ ժամանակվա, նա ձեռքերը լվաց եւ հարց տվեց, բայց ասաց, ինչ է ճշմարտությունը։ Ես չեմ ուզել, որ նույնը կրկնվի այսօր։ Այդ դեպքը թող բեկվի, ուրիշ ձև լինի։ Եւ այսօրվա խորհուրդը ուզում եմ ամփոփել, որ հենց հիմա այս ժամին ոտնլվա է տեղի ունենում եկեղեցում, վերջին ընթրիքի խորհուրդն է կատարվում, ուրացման դրվագն է, դավաճանության դրվագն է, Հիսուսի ծաղրվելու դրվագն է շուտով արձանագրվելու տիեզերական իրականության մեջ եւ այս պահին ու այս ժամին պատմականորեն հենց հիմա։ Եւ այս բոլորով հանդերձ խաչելության ճանապարհը ես ընդունել եմ, մենք ընդունել ենք, որ մեր ճանապարհն է իր հետ խաչակից լինել, բայց միևնույն ժամանակ ես բացարձակ կասկած չունեմ Հարության խորհրդի վրա, եւ այդ Հարության խորհուրդը իմ ժողովրդի համար չի ուշանալու։ Իսկ այսօրվա խորհրդով ես ուզում եմ, որ այդ նույն դատավարության պատկերը ավագ հինգշաբթիով, որ դուք երևի նախախնամությամբ ամեն հինգշաբթի դնելով բերել հասցրել եք այսօրվան, այդ նույն պատկերը ինչ որ կրկնվեց այնտեղ, այն ինչ որ տեղի ունեցավ այնտեղ, այսօր տեղի չունենա Երևանի սրտում այս դատարանում։ Ես այսքանը կասեմ պնդելով, որ այո, այդ հիմքերը պետք է ներկայացնեն։ Էլ հետագա չկա, ապագա չկա, հետո հետաձգենք։ Ինչու՞։ Բացարձակ կարիք չկա դրա։ Բացարձակ։ Ես չեմ էլ, նույնիսկ չեմ էլ ասում քաղաքական պատվեր, բան, զուտ բարոյական եւ իրավական իմաստով եմ ասում։ Հիմքը կա, մարդկանց 9 ամիս պահել եք, ցույց տվեք, վերջանա։ Էլ են մնացած թեմաները չեմ ասում։ Իմիջիայլոց խնդրել եմ պաշտպաններին, քանի որ տեսնում եմ պատասխան չկա ոչ մի ձևի, պաշտպաններին խնդրել եմ, որ այն շատ կարևոր փաստաթուղթ կոչվածը ահաբեկչության մասին հրապարակեն։ Հրապարակեն, եւ եթե մենք դատարանում չենք կարողանալ որևէ ձևով հիմքեր ունենալ որևէ բանի, ստիպված պիտի գնանք քարոզչական դաշտում այնտեղ խոսելու։ Այսինքն դատարանական այս ատյանը տեղափոխել հանրային դաշտ։ Եվ հանրությունը թող արդեն մեզ դատի, թեպետ շատ կասկածում եմ, որ թե ինչպես է ուղղորդվում հանրությունը, բայց այդուհանդերձ, թող ինքը դատի իր մտքով եւ այսօրվա իրականությունը չափելով։ Ես պնդում եմ, որ պաշտպան Խուդոյանի ներկայացած միջնորդությունը տեղի ունենա։ Շնորհակալություն։ Հանրային։